Ինձ հիմա իմ ձեռքին շատ կարևոր փաստաթուղթ է։ Չեմ բացել, թողել եմ, որ միասին բացենք, տեսեք, ամբողջովին փակ է։ Հիմա կտրենք։ Սենց եզրից կտրեմ, որ պատամամբ կարևոր բան մեջից չկտրեմ։ Հիմա տեսնենք միասին։ Սա լաբորատորիայից եկած պատասխաններն են Նուշ և Նունել բրենդների, որի արդյունքում հաստատվել է, որ Նուշ և Նունել բրենդի պրոդուկտները համապատասխանում են որակին և դրա շնորհիվ էլ մենք ստացել ենք որակի նշանը։ Էնպես որ սա ինձ համար ևս մեկ շատ կարևոր քայլ էր, որտեղ ամեն մի մանրամասներ գրված է, եզրակացություն է գրված, գրված է ցուցանիշներով համապատասխանում է օծանելիքակոսմետիկական արտադրանքի անվտանգության մասին հոդված 5.5-րդի պահանջներին։ Սա լաբորատոր փորձարկման արձանագրությունն է, որտեղ ամեն ինչ մանրամասն նշված է, անգամ այստեղ առանձին ինչ որ մենք ուղարկել ենք իրա մասին նշված է։ Այստեղ նշվում է, որ եզրակացությունում ներկայացված փորձարկման նմուշի բերված ցուցանիշներով համապատասխանում արտադրանքի անվտանգության մասին հոդված 5.5-րդի պահանջներին։ Լաբորատորիայի ղեկավարության ստորագրությամբ, հաստատմամբ, այսինքն մեր կողմից արտադրված պրոդուկտները լիովին համապատասխանում են Հայաստանի Հանրապետության օրենքով ցանկացած անվտանգության կետի, և որի արդյունքում մենք ունենք անվտանգ կոսմետիկ միջոցներ ու հենց դրա շնորհիվ է, որ մենք արժանացանք նաև որակի նշանին և իրավունք ունեցանք մասնակցել որակի նշանին, որովհետև շատ-շատ կազմակերպություններ, չգիտեմ, ասեմ ցավոք սրտի, թե ի օգուտ իրենց, դուրս մնացին որակի նշանին մասնակցելու այդ իրավունքից, և ես շատ ուրախ եմ ու շատ հպարտ եմ, որ մեր պրոդուկտները մասնակցեցին և համարվեցին ստուգման արդյունքում իհարկե համապատասխան արտադրանքի անվտանգության օրենքին։